Առաջինը դու ի՞նչն ես նկատում՝ մազերը, թե էներգետիկան։ Առաջինը բնականաբար էներգետիկան է, որովհետև երբ որ հաճախորդը գալիս է ու ինչ որ մի բան խանգարում է իրեն, բնականաբար ես արդեն պատրաստ եմ, ինձ ոչինչ չի խանգարում։ Առաջնայինը ես էներգետիկան եմ զգում, ըստ դրա սկսում եմ աշխատանքս, այսինքն եթե ամեն ինչ նորմալ է, անցնում ենք գործի, եթե չէ, նստում ենք, զրուցում ենք, սրճում ենք անպայման ու հետո նոր հանգստացած, լավ վիճակով, հանգիստ վիճակով անցնում ենք մեր աշխատանքին։ Ու երբ որ ինչ որ տոն է լինում, գալիս են, նկար են ցույց տալիս, որ այսպես ենք ուզում, ես ասում եմ, ինձ նկար պետք չի սանրվածքի ցույց տալ, ինձ ձեր հագուստի նկարը ցույց տվեք, որովհետև ես ըստ ձեր հագուստի պետք է ձեր կերպարը ստեղծեմ, ոչ թե ինչ որ ուրիշի սանրվածքի նկարով։ Այդ դա շատ կարևոր է, շատ-շատ կարևոր, ոճաբանի համար, որ եթե զգեստը եւ սանրվածքը իր նույն կերպարին չեն համապատասխանում, դա առնվազն ուղղակի աշխատանք է։